Հաստուխ ունեինք, այդ հաստուխը մահացավ, լավաշ էինք թխում։ Մենք որ լավաշ էինք թխում, հինգը կին էր պետք։ Երկու հատ օխլավ, մի հատ գրտնակ, մի հատ թխող, մի հատ հանող, թոնրից հացը հանող։ Վայ, այդ կինը որ մահացավ, մենք լավաշ չենք ուտելու։ Բայց բանա, մի բարեկամ ունեինք, ասեց՝ «Հասմիկ, չմտածիր, ես ձեր հացը կթխեմ»։ Ասի՝ «Չէ, ես պիտի սովորեմ»։ Էնա ամուսինս էր թոնիրը վառում, ես երեկոյան խմորը անում էի, առավոտ շուտ վեր էի կենում, զունդ էի անում, ուրեմն այդ դե հավաքվում էինք հարևաններով, ես իրանց էի օգնում, իրանք էլ թխելու մեզ էին օգնում։ Հիմա այդ բարեկամը այդ թեժ ժամանակ ասի՝ «Մի երկու անգամ դու խփի, ես հետո բան անեմ, նայեմ, տեսեմ ոնց ես անում, հետո ես կանեմ»։ Էնա թե ես քո հացը կթխեմ, Հասմիկ, էսի սովորելու բան չի, մի սովորի, բայց զորով այդ կնոջ վեր կացրեցի, սկսեցի թխելը, հենց առաջի հացը կպավ, ասի՝ «Վсё»։ Ու տենց ես սկսեցի մեր հացը թխելը, կով եմ կթել, հաց եմ թխել, ամեն ինչ արել եմ, հող եմ մշակել, շուկա եմ գնացել։ Ինչ անել չգիտեք։ Առաջ ասեղնագործում էի, դաժե իմ գործած բաները իմ կիսուրս վերցնում էր, սրան նրան օժիտի բաների տալիս էր։ Այն ժամանակ դարուշկեք էինք գործում, մեծ ասեղնագործություն էինք անում, բայց հիմա էլ չեմ անում։ Բայց լավ կլինի հիմա անեք, որովհետև հիմա որ ասեղնագործեք, ձեր մատները նաև կօգտագործեք, այդ մանր մոտորիկան, դա էլ Հիմա ես առողջություն է։ շատ մեր ամեն ինչը տանը էր, Օֆելիա ջան, ուրեմն մեղրից սկսած, մեր պատվալը որ մտնեիր, բարևդ կմոռանայիր։ Սաղ մրգերը կախած, մենք նենց նուռ ունեինք, բանը, ամեն տարի ես նռան սոգ էի սարքում, էի ճաքած նռերը սաղ մաքրում էի, 100 շշով նռան սոգ եմ սարքել, բոլոր մրգերի սոգ էի սարքում, հա, ղավրումա, յուղը, բանը, մեղրը, ամեն ինչը, բանը, ձմեռվա զապաս էինք անում։ Տիկին Հասմիկ, գիտեք ինչն է հետաքրքիր, որ ձեր հետ զրույցում հասկանում եմ զրույցի ժամանակ, որ միայն կենցաղով ապրելը, միայն կենտրոնանալը տան վրա, ինչքան էլ ասվում է, որ դա ճիշտ չի, փաստորեն դա էլ է երջանկաբեր։ Եթե մարդը միայն կենտրոնանա տան գործերի վրա, ամեն ինչ անի լավ, ստեղծի, նվիրվի ընտանիքին, դուք փաստորեն դրսում էներգիա չեք ծախսել, չեք աշխատել, ուրիշ բան չեք արել, միայն ընտանիքում եք կենտրոնացել ձեր ընտանիքում, հա։ ջանքերը։ Սա էլ է երջանկության բանաձև։ Երևի։ Ֆինանսական հարցերով էլ էիք դուք զբաղվում, թե մենակ մշակությունը, փողը տան փողը ում ձեռքն էր, հələ ճիշտ ասեք։ Ես շուկա էլ եմ գնացել։ Բայց փողը բերում տալիս էիք ձեր ամուսնուն, թե ձեր մոտ էր մնում։ Քանի կեսուրս կենդանի էր, բերում տալիս էի իրան։ Ինքն էլ փող հաշվել շատ էր սիրում, իրիկունը լցնում էր սեղանի վրա, օրը մի փեշ փող էի բերել։ Սկսում էր փող էի հաշվել։ Լավ Բայց որ ամուսինս, կեսուրս մահացավ, արդեն տալիս էի ամուսնուս։ Դուք չեք տնօրինել Ես փողը։ չէ, ես չէ։ Լավ աշխատել եք, ստեղծել եք, փողը տարել եք, տվել եք իրենց, հա։ Հա, ես մի անգամ Գայանեն գիտի, մենք փող չենք պահել, ես փող չեմ պահել ինձ մոտ։ Ձեր կյանքի մասին պատմեք։ Դուք որտեղ եք ծնվել, որ թվականին։ Եղեգնաձորում ենք ծնվել, բայց 30 թվականին սով էր, այդ սովի տարին իմ հայրիկս մեզ վերցրեց, եկանք Երևան։ Երևանը ոնց եք հիշում, այն թվերի Երևանը, հրապարակը, ոնց եք, ինչ որ մի բան կա, որ սենց շատ տարբեր է հիմա։ Մենք որ 39 թվին եկանք Երևան, իմ ծնողներս որ մեզ բերեցին Երևան, այն ժամանակ Երևանը Դավիթ Աշենի չափ էր համարյա թե։ Բանը, այսքան մեքենա չկար, այսքան իրար խանգարող ոչ մի բան չկար, շատ ազատ քաղաք էր։ Մենք Դալմի բաղերում ենք ապրել, այ հիմիկվա Մոլի տարածքում, մոլը ո՞րն է։ Դալմայի մոլը։ Չէ, Կիլիկիայի տարածքում, այգիներով շրջապատված, տաքսի բան չկար։ Ֆայտոններ, ֆուրգոններ, հատուկենտ մեքենաներ էր, բայց հիմա Երևանը շատ է զարգացել համարյա։ Ես Ամերիկայում եղել եմ, Ամերիկայի քաղաքներից հետ չի մնում։ Նամանավանդ այս վերջի տարիների շինարարությունը շատ է զարգացել։ Տա Աստված, որ այսքան այս սարքած շենքերում բնակչություն էլ լինի, դատարկ չմնան։ Թող որ լինի։ Ինչ մասնագիտություն եք ստացել դուք, ինչ մասնագիտություն ունեք։ Բժշկական տեխնիկում եմ ավարտել, բայց չեմ աշխատել։ 20 տարեկան ամուսնացել եմ, 48 տարի միասին ապրել ենք։ Մի օր մեր տանը կռիվ աղմաղալ չի եղել։ Շատ հաշտ, համերաշխ։ Ես ու ամուսինս քրոջ ու եղբոր թոռներ ենք։ Լավ, էլի, էդ ոնց։ Հա։ Ոնց գտաք իրար, ոնց որոշեցին, որ ոնց որ յոթը պորտը անցած չի լինում, էդ ոնց ամուսնացրին ձեզ։ Հա, իմ մորաքրոջս աղջիկը ամուսնացրեց ինձ։ Ուսանող էի, իմ կուրսից բոլոր աղջիկը այդ մորաքրոջս աղջկա համար մոտ շոր էին կարել տալի։ Ինքը թատրոնի գլխավոր հաշվապահն էր, ռուսական թատրոնի, բայց միևնույն ժամանակ կար էր անում։ Մենք ոնց որ քույրեր լինեինք։ Ու ինքը բան արեց, ամուսնացա, այդ իմ ամուսինս իրա հորաքրոջ տղան էր։ Լավն էիք, տեսավ, որ լավ աղջիկ եք, չուզեց, որ ուրիշ տեղ գնաք։ Շատ համերաշխ ընտանիք ենք եղել։ Ձերոնք հեշտ համաձայնեցին, որ դուք ամուսնանաք, քանի տարեկան էիք։ 20 տարեկան։ Իմ կիսուհիս միակ տղան էր այդ տղան։ Գնացել եք ու հանձնվել եք այդ ընտանիքին, էլի։ Ով գալիս էր մեր տունը հյուր, երկուսիս էլ բարեկամ էր։ Օտար մարդ չի եղել մեր տանը։ Շատ հետաքրքիր է, այդ հետաքրքիր է, այդպիսի բան չէի իմացել, էլի։ Բարեկամները բոլորը մեզ հետ կապված էին։ Ես 8 տեղաշոր ունեի, բայց այդ տեղաշորը չէր հերիքում մեզ, որ գալիս էին։ Ձեր սկեսուրը ձեզ շատ էր հավանում, ամուսինը գնահատված կին եք եղել, իրենք ձեր այս ջանքերը գնահատել են։ Իմ կիսուրս ամբողջ օրը ուր գնում էր, ասում էր՝ «Մեր Հասմիկը, մեր Հասմիկը, մեր Հասմիկը այսքան փող ա բերել»։ Գիտես, ամուսինս ինձ ավելի շատ ա սիրել, քան ես իրան։ Էդ ոնց։ Էդ ոնց։ Դե ասեք ձևը, մենք էլ իմանանք, էլի, այդ բոլոր լավ բաների ձևերը չեք ասում, տիկին Հասմիկ, էդ ոնց եք հարմարեցրել այդպես։ Գիտես, ես արագաշարժ էի, ամուսինս մարմանդ էր։ Դրա համար էլ կիսուրս էլ, ամուսինս էլ ինձ շատ էին սիրում։ Բայց այդ գաղտնիքը չասեցիք, էլի, ասեցիք, որ ամուսինս ինձ ավելի շատ էր սիրում, քան ես իրեն։ Էդ ոնց։ Չգիտեմ, որտեւ ես ուզում էի անպայման բժշկուհի դառնամ, բայց որ ուսումս կիսատ մնաց, դրա համար միշտ սիրաշահում էի։ Եթե չամուսնանայի, անպայման կավարտեի։ Մեղքի զգացում ուներ, սիրաշահում էր անընդհատ։ Հա։ 50 տարի միասին ապրել եք։ Հա։ Տիկին Հասմիկ, բայց չսիրեցիք, չէ՞։ Ոնց որ պայմանավորված ամուսնություն էր ու երջանիկ եղաք, այդպես լինում է։ Ինչ ասեմ։ Դե պիտի ասեք, փաստորեն լինում է։ Համերաշխ ընտանիք ենք եղել, հայ հարսս գիտի։ Գայնեն համարյա 50 տարի մեր տանն է։ Մենք շատ համերաշխ ընտանիք ենք եղել։ Առավոտը ժամը 6-ին վեր եմ կացել։ Գնացել եմ այգին աշխատել եմ, հետո եկել եմ հավերին կուտ եմ տվել, 100 հատ հավ էի պահում։ Հավ, հնդկահավ, ղազ, թեպետ քաղաքի աղջիկ եմ եղել, բայց գնալուց մի շաբաթ հետո կով եմ կթել։ Հաց եմ, ամեն ինչ արել եմ կյանքում, քաղաքում քաղաքի կյանքին եմ խառնվել, գյուղում գյուղի։ Հաց եմ թխել, կով եմ կթել, ամեն ինչ արել եմ, այգի եմ մշակել։ Չեք մտածել, որ ես քաղաքի աղջիկ եմ, ինչի պիտի կով կթեմ կամ Չէ, գիտես, երեխաներ ծնվելուց հետո ուզում էի, որ իմ երեխաներս ապահով լինեն, ասի, բա այսքան ունենք, որ չանենք, պիտի այգին փչանա, բերք չպիտի վերցնենք։